Հատացել արդեն խեղդվում ենք ժողովուրդ ջան, ինչ ասեմ, բան չկա ասելու։ Վիրավորված եմ, որ հլը նայ, մի հատ հեսա միջոցառում չեն անելու։ Անընդհատ էտ էի կրկնում։ Այսքան նարեցիք, դե մի հատ էլ հզոր բանակ ցույց տվեք, որ թուրքը տեսնի, որ մենք նաև հզոր բանակ ունենք։ Մենակ Եռաբլուրում նկարվելը չի է։ Ցույց տվեք, որ հզոր բանակ ունենք, որ մեր երեխեքը անիմաստ չեն գնացե, որ մենք պատրաստ ենք նորից պայքարենք, որ մեր հողը կպահենք։ Ում եմ ասում, ինչ եմ ասում, բան չկա ասել, ժողովուրդ։ Ոչ մի բան։ Անիմաստ, անիմաստ 100 պատով ես ես բան չեմ տեսել։ Այսքան ոստի, հիմա էլ քաղաքացիական համազգեստով էին իմիջալիոտ բոլորը, ու ուզում էին հրահրել։ Ես ասում էի, չփորձեք հրահրեք, քաղաքացիական համազգեստով կանգնել եք, իրավունք ունեք, ուրեմն ես էլ ունեմ, ես ուրեմն 100-ապատիկ առավել ձեզնից իրավունք ունեմ այստեղ գտնվեմ։ Նիկոլ Փաշինյանը երբ այստեղ էր, ծնողներին նույնիսկ թույլ չէին տալիս, որ Շիրիմներին մոտենային, ինչի համար։ Ինքը խի ուզում, ո՞ւմ ինչ որ մեկի Շիրիմի մոտենա, կասկածում եմ, ինքը չի։ Հա, ծնողներին թույլ չեն տալիս, հա, էլ ոչ մի բանից չեմ զարմանում, իհարկե, թույլ չեն տա։ Ազգը պիտի ոտքի կանգնի, ինչ ասեմ, չի կարելի, այսքանը մի հատ նայեք, էլի ժողովուրդ ջան, հայ ազգ, ուղակի խնդրում եմ, մի հատ նայեք, 19 տարեկան, ամեն օր 19 տարեկանին դնում են հողի տակ, մենակ ասում լույսերի մեջ մնա, դրանով էսի սերնդ է սերունդ անիծվելու է այս ազգը, ոտքի կանգնեք, չի կարելի։ Իրան ոնց ազգում, յուրաքանչյուր մարդ, կլինի պագոնավոր, կլինի, չգիտեմ, բանվոր, ով ուզումա լինի, ոնց եք զգում ձեզ, ես ուզում եմ իմանամ, օր ամեն օր 19 տարեկանին դնում եք հողի տակ, մի հատ թազիվները տարտնացրեք, չի կարելի սենց, չի կարելի, չի ներվելու, այս Եռաբլուրը վկա, նայեք, Եռաբլուրը վկա, չի ներվելու, ոտքի կանգնեք, չի կարելի, նվազագույնը, որ պտի ծնողը էլ Նիկոլին չտեսնի, նվազագույն բանն եմ ասում, հլը սատկասել աշկերը հանել, այդ ամեն ինչը կա, բայց նվազագույնը պիտի ինքը էլ մեզ չղեկավարի, պտի ինքը ստեղ արարողակարգ չանի, իրավունք չունի, ինչ ասեմ, այսքան եմ ասում, բան չկա, այնքան նեղված եմ, չգիտեմ։